Մեծարգո պարոն Ռուբինյան, նախ թույլ տվեք շնորհավորել ձեզ ազգային ժողովի նախագահ ընտրվելու առիթով եւ օգտագործելով առիթը ուզում եմ շնորհավորել ձեզ պարոն Ալեքսանյան ծննդյան առիթով։ Ձեզ նույնպես հաջողություն եմ մաղթում։ Ես էլ մոռացա սկզբում նշել, որ պարոն Ալեքսյանի ծնունդն է, ես էլ շնորհավորում եմ պարոն Ալեքսյանին։ Նախ օգտագործելով առիթը ուզում եմ առաջին հերթին պարոն Ռուբինյան, դուք չանդրադարձաք ձեր ելույթում այն հետապնդումների եւ բռնաճնշումների մասով, որին դուք անձամբ եք ենթարկվել 2008 թվականի մարտի 1-ի դեպքերով, դուք խոսեցիք միայն ձեր հայրիկի հետ կապված բռնաճնշումների եւ հետապնդումներին, երևի չուզեցաք ասեիք, թե ինչ հետապնդումների եք ենթարկվել, երբ որ մենք միասին սովորում էինք Երևանի պետական համալսարանի միջազգային հարաբերություններ ֆակուլտետում եւ համակուրսեցիներ էինք, իհարկե տարբեր հոսքերում էինք սովորում։ Ես այն ժամանակ լավ տեղյակ էի, թե ովքեր էին գաղափարակից սկզբունքային այն ուսանողները, ովքեր մասնակցում էին Ազատության հրապարակում միտինգներին եւ ուշի ուշով ռեկտորատից եւ դեկանատից հետևում էին, թե այդ ուսանողները փետրվարի 20-ից մինչեւ մարտի 1-ը ովքեր են ամենաշատ բացակայություններ ունեցել եւ ենթարկվում էին հետապնդումների, բացակայությունների հիմքով ուզում էին նրանց համալսարանից դուրս թողնել, որից մեկը դուք էիք, պարոն Ռուբինյան։ Իմ բախտը այնքանով բերեց, որ ես այդ ժամանակ նոր էի վերադարձել ծառայությունից, ժամկետային ծառայությունից եւ իմ անունը դեռ մեր կուրսի մատյանում ավագի կողմից չէր գրանցվել եւ ինչ որ կերպով ես կարողացա խուսափել համալսարանի այդ ճնշումներից եւ հետապնդումներից։ Ինչևէ, հարգելի գործընկերներ, այստեղ խոսվեց նաեւ մանդատագողությունից, ընտրակեղծարարությունից եւ չխոսվեց այն բոլոր գործիքակազմից, ինչը որ ընդդիմության կողմից այս վերջին ընտրությունների ժամանակ գործի էր դրվել, մասնավորապես արտերկրի մեր հայրենակիցները ինչ ճնշումների են ենթարկվել, ինչ շանտաժի են ենթարկվել, որպեսզի գան Հայաստան եւ մասնակցեն համապետական ընտրություններին, ընտանիքներով, բիզնեսի ներկայացուցիչների հանդեպ ճնշումներ։ Ես ասում եմ փաստերով, որովհետեւ ընտրություններին անձամբ տնետուն դռնեդուռ ինչքան հնարավոր է եղել, ես հանդիպել եմ մեր քաղաքացիներին, մեր քարոզարշավի շրջանակներում, եղել են դեպքեր, երբ որ խուսափել են նկարահանվելուց կամ մեր քարոզարշավի լուսաբանմանը իրենց ասել են մեզ մի նկարեք, բայց եկեք մենք ձեզ մի բան ունենք ասելու, մեզ ընտանիքով վատ դրության մեջ են դրել եւ ասել են, որ պետք է գնաք Ռուսաստանի Դաշնությունից, պետք է գնաք Հայաստան մասնակցեք ընտրություններին։ Մենք ընտանիքով 4 հոգով եկել ենք, որպեսզի մասնակցենք ընտրություններին, բայց վստահ եղեք, մենք բոլորով ձեզ ենք ընտրելու։ Այսինքն մեր քաղաքացիները ի պատիվ իրենց չեն տրվել այդ ճնշումներին եւ հիմնականում այն քաղաքացիները, ում կարողացել եք Հայաստան բերել ընտրությունների մասնակցելու, ես վստահ եմ, նրանց մեծամասնությունը իր ձայնը տվել է քաղաքացիական պայմանագրին եւ Նիկոլ Փաշինյանին։ Խոսվեց այստեղ, որ վարչապետի կողմից արված հայտարարությունը, թե եթե մենք Սահմանադրական մեծամասնություն չունենանք, սեպտեմբերին պատերազմ կլինի։ Դա բոլորին է հայտնի, որ այդպես էր լինելու։ Իսկ որոշ ընդդիմադիր գործիչների կողմից այն նարատիվն էր տարածված, որ եթե օրինակ Գագիկ Ծառուկյանը կամ Բարգավաճ Հայաստանը չանցնի խորհրդարան, չընտրվի падգամավոր, Հիսուս Քրիստոսի արձանը չի կանգնեցվելու։ Սա ինչ է, եթե ոչ մեր քաղաքացիների հույզերի, զգացմունքների հետ խաղալու փորձ։ Եվ այս պատմությունը կա, եւ դա թարմ է։ Այնպես որ, հարգելի գործընկերներ, եկեք ընտրություններ կեղծելու կամ մեր
քաղաքացիների հույզերի հետ խաղալու մասին խոսելիս առաջին հերթին հետ նայեք, թե դուք ինչեր եք արել, դուք ինչպես եք վարվել եւ ոնց եք փորձել խաղալ մեր ընտրողների, մեր քաղաքացիների հույզերի եւ զգացմունքների հետ։ Տիկին Գրիգորյանը այստեղ չի, ես կուզեի, որ ներկա լիներ, երեք այստեղ անդրադառնալով ինչ-որ տենդերներից, մրցույթներից եւ շինարարություններից անդրադարձ կատարեց նաեւ ինձ, որին Տիկին Գրիգորյանը այս ամբիոնից խոսել էր նաեւ 2024 թվականի դեկտեմբերին, եթե չեմ սխալվում, եւ հարց հնչեցրեց պարոն Գարիկ Սարգսյան, քերին ոնց է։ Քերին լավ է։ Քերին միշտ է լավ եղել։ Քերին 90-ականներից սկսած հաջողակ բիզնեսմեն է եղել մեր մարզում եւ այսօր էլ շարունակում է լինել եւ դա գիտեն բոլորը մեր մարզում ապրող, որ քերի լավ լինելը պայմանավորված չի եղել Գարիկ Սարգսյանի պաշտոն ունենալով եւ հետ այսու նույնպես պայմանավորված չի լինելու, եթե Գարիկ Սարգսյանը պաշտոն երբևէ չունենա։ Ես ուզում եմ մի քանի թվային փաստեր բերել, նախ թույլ տվեք ասել, որ քերի տենդերներին մասնակցելը այդտեղ որևէ շահերի բախում չկա։ Այլապես կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը կանրադառնար հետքի այդ հոդվածին եւ հակակոռուպցիոն կոմիտեն որոշակի գործողություններ կձեռնարկեր իմ քերու վեդի համայնքում մասնակցած եւ հաղթած տենդերներին։ Թվային տվյալները հետեւյալն են։ Այդ ընկերության մասնակցության դեպքում վեդի համայնքը եւ Հայաստանի Հանրապետությունը խնայել է 103 միլիոն դրամ, այսինքն այնքան են տենդերին մասնակից ընկերությունը իջել գնումների սահմանված գործընթացի միջոցով, որ մեր համայնքը եւ Հայաստանի Հանրապետությունը խնայել է 103 միլիոն դրամ։ Թվային մեկ այլ տվյալ ձեզ ներկայացնեմ 2022, 23, 24 թվականի այն ժամանակահատվածում, որի մասին խոսել է Տիկին Գրիգորյանը, մենք համայնքում հայտարարել ենք 5.5 միլիարդի սուբվենցիոն ծրագրերի մրցույթ, տենդեր, որի մասնակցության այդ ամբողջ տոկոսային հարաբերակցության մեջ իմ հետ այսպես ասած փոխկապակցվող ընկերությունը շահել է ընդամենը 7.1% աշխատանքները։ Իսկ իրենց խմբակցության, իրենց նախկին գործընկերոջ ընտանիքին պատկանող ընկերությունը իմ համայնքում միայն մեկ տենդերով շահել է 17% չափով մրցույթ, ռոռոկման ջրագծերի մրցույթ, եւ իրենց մյուս նախկին գործընկերների եւ նրանց ընտանիքների հետ փոխկապակցված ընկերությունները այսօր էլ շարունակում են մեր համայնքներում, Հայաստանի Հանրապետությունում բաց, թափանցիկ, մրցակցային տենդերներում հաղթել եւ աշխատանքներ իրականացնել։ Միայն թե մնում է որակով եւ ժամանակին իրականացնեն մեր մանկապարտեզների եւ դպրոցների շինարարությունները, որպեսզի մեր երեխաները մեկ տարի ուշացումով չգնան չհաջախեն նախակրթական ուսումնական հաստատություններ եւ դպրոցներ։ Դրանից թող խոսեն։ Տիկին Գրիգորյանին ես հարց ունեմ։ Ասեցի, որ քերին լավ է, իսկ ձեր ամուսինը ոնց է։ Հիմա եթե հարցը հասել է այդտեղ, ես հարցեր ունեմ։ Դա ճիշտ է, Տիկին Գրիգորյան, որ ձեր ամուսինը Կապանի համայնքապետարանին միլիոնավոր դրամներ իր Range Rover-ի գույքահարկը չվճարելու համար իրեն կեղծ սնանկության է տարել, որպեսզի խուսափի մեր համայնքներից մեկին խոշոր գույքահարկ վճարելուց։ Եվ ԴՀԿ-ով այդ Range Rover-ը եղել է հետախուզման մեջ։ Դա բոլոր ղափանցիները գիտեն։ Ղափանում ընկած այդ Range Rover-ն էին ման գալիս, որպեսզի տանեն Տուգանային հրապարակ։ Կանաչ Range Rover։ Երկրորդ փաստը, Տիկին Գրիգորյան, դա ճիշտ է, որ ձեր եւ ձեր հոր
Շրջակա միջավայրի նախարարությունում աշխատած տարիներին դուք ոռոգման ջրագծի վրա հեկ կառուցելու թույլտվություն եք ստացել եւ գրեթե պատրաստ է եղել դա շահագործելու, բայց եկել է նոր իշխանությունները եւ թույլ չի տվել, որպեսզի ոռոգման ջրագծի վրա կառուցվելիք հեկը աշխատի։ Ավարտեք, պարոն Սարգսյան։ Տիկին Գրիգորյան, վերջի հարցը։ Դա ճիշտ է, որ հուշարձանների պահպանության պոակից կոպեկներով ամսական 25,000 դրամով խոշոր գույք եք վարձակալել եւ դարձրել եք սքոց սրահ։ Այս հարցերին կխնդրեմ պատասխանեք, ճիշտ է արդյոք, թե ոչ։